Մի մոռացեք բաժանորդագրվել իմ ալիքին և սեղմել զանգակոչակը, որպեսզի առաջինը լինես տեղեկացված։ Բոլոր դերասանական կազմը շատ լավ է խաղում իր դերը, թե դրական, թե բացասական դերերը։ Իրենց ուժ ու եռանդ չեն խնայում, որ հեռուստադիտողին ավելի զարմացնեն ու այնպես անեն, որ բոլորը սիրեն գոյամարտը։ Սեյրան, շատերը հավանել են պապիկի դերը, և մի մասը ասում է, որ ձեզ շատ ենք սիրում, դուք ուղղակի ամբողջ հոգով և սրտով կերտում եք ձեր դերը և կարծես թե ոչ թե սերիալում եք, այլ տանը։ Եվ հեռուստադիտողի և բաժանորդների մի մասը ասում են, որ Լեո և Լիա զույգը համապատասխան չեն, ավելի լավ կլիներ Ռոզա Դավթյանը լիներ սերիալում, բայց իմ կարծիքով ամեն սեյրան պետք չէ նույն հերոսուհին լինի, պետք է տարբերվի։ Ինչ եք կարծում, հարգելի հեռուստադիտող և բաժանորդներ։ Գրեք ձեր կարծիքները և մի մոռացեք բաժանորդագրվել ալիքին։